Միացյալ Նահանգներում 6% են կազմում նրանք, ովքեր տարապում են կացվածահարության հետևանքներից։ Նրանք չեն կարողանում շարժել մարմնի զանազան մասեր։ Այժմ հայտնաբերվել է կացվածահարությունից անշարժացած վերջույթները վերականգնելու նոր միջոց։ Կարծես ինչ-որ մեկը իմ պարանոցից հեռացրել է շարժումներից ողջ զգացողությունը։ Ջոն Միսկան անդամալույց է դարձել ավտովթարի հետևանքով, որը տեղի ունեցել 22 մղոն հեռավորությամբ հեծանվայրթի վերջում։ So I'm laying there and I'm thinking to myself all the things that I'm not going to be able to do now. Ավտովթարից անմիջապես հետո ես մտածում էի ինձ ակնկալող սահմանափակումների մասին։ I'm not going to be able to hug my grandchildren. Ավտովթարի հետևանքով ջախջախվել էր Ջոնի միջվողնային սկավառակը։ He had 100%. Ջոնը կորցրել էր պարանոցից ցած ընկած մարմնի բոլոր մասերի շարժունակությունը։ Նյարդավիրաբուժ Սկոտ Լիրին Ջոնի հետ տեղի ունեցած դժբախտությունից անմիջապես հետո վիրահատել էր նրան Սպիրս հիվանդանոցում։ Նա հեռացրել էր Ջոնի միջվողնային սկավառակի ջարդված մասը, որը ճզմում էր ողնաշարի լարը եւ ապա ոսկրակտորները միմյանց էր կպցրել։ I'm getting chills right now just thinking about it. The first day that I went to Մարմինս փշակավում է, երբ հիշում եմ։ Հավանաբար նյարդավիրաբուժի իմ գործնության ամենաերջանիկ պահը ապրեցի, երբ Ջոնի հիվանդասենյակ այցելեցի վիրահատությունից հետո։ Ես չափազանց երջանիկ զգացի, երբ Ջոնը շարժեց իր ոտքի և ձեռքի մատները։ Վիրահատությունից մի քանի ժամ անց Ջոնը կարողանում էր շարժել ձեռքի և ոտքի մատները։ Վիրահատությունից առաջ բժիշկները ենթադրում էին, որ մարմնի շարժումների լիակատար վերականգնման հավանականությունը 1%-ից ցածր էր։ Վիրահատությունից մի քանի օր հետո Ջոնը կարողանում էր ոտքի կանգնել, իսկ 21 օր անց նա արդեն քայլում էր։ Պարանոցս ուղող հարմարանք պետք է գրեի, սակայն քայլում էի առանց օգնության։ Ֆիզիկապես նա կազդուրվում էր, սակայն հոգեպես նրա վերքերը դեռևս թարմ էին։ Ես երկար ժամանակի կարիք ունեի, որպեսզի համոզվեմ, որ կրկին կկարողանամ հեծանիվ քշել։ Վիրահատությունից 1 տարի անց Ջոնը եւ բուժաշխատողները տոնում են նրա կազդուրումը։ Every day I wake up. Ամեն օր ապնանում եմ երջանիկային զգացողությամբ, որ անդամալույց չեմ։ Բժիշկ Լիրի համաձայն ողնաշարի վիրահատությունը չափազանց վտանգավոր վիրահատություն է, եւ հետեւաբար այն իրագործվում է դժբախտ պատահարից օրեր անց, սակայն Ջոնը երբեք չէր կարողանա քայլել, եթե վիրահատությունը անմիջապես չիրագործվեր։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։